Արդեն հայտնի է, հայտնի է դատա վճռը Պերմյակովի, ըստ ձեզ որքանով էր դա սպասելի ձեզ համար ու որքանով էր բավարար։ Ունը որպես այդպիսին ակնհայտ է, որ ապացուցիչները բավարարում են Պերմյակովի ցանցը կատարելու, միանշանակ որ ապացուցիչները կային, ինչ վերաբերում է բաժին, բնականաբար միակ արդարացի սպասելի պատիժներ, որը մեկը կարծում եմ չէր կարող ստացել, որպես իրավիճակում մեր առաջարկումը կարողանում կարողանում այդ պատիժները։ Այսինքն առավելագույն պատիժները կարող են նշանակել, իսկ այդ դեպքում արդարացումը կարողանում։ Էնպես որ զուտ պատժի առումով կարծում եմ, որ անց ավելի ինչ ինքը կարող ենք կարող։ Բայց պրոցեսուալ ապրումով դատականության բնականաբար մեր համար նաև առավել կարևոր նաև այլ խնդիրներ կային, հատկապես հիմնական շեշտադրումները կատարում էինք հենց քաղաքացիական հայց հետ վաճառված վնասը վերականգնելու հետ կապված հարցը խիստ անհրաժեշտ, որը երկու տեսանկյունից է առաջանում։ Ոչ միայն տուրիզմի պատճառած քաղաքական վնասը վերականգնման առումով, այլ նաև դա լրացուցիչ ինչ-որ ներգործության միջոց է քաղաքական կողմից, որովհետև գոնե հետագայում առավել ուշադրության կենտրոնում կլինի այդ հարցը ռազմաբազայում, իսկ մենք հասկացանք, որ ռազմաբազայում շատ անկարգ վիճակ են ստեղծում եւ որևէ կերպ այն որ նշում էին սպաները, թե իբր թե այնտեղ ամեն ինչ կարգավորված է, որ ամենալավագույն զինվորների նշությունը կատարում էր եւ այլն, մենք տեսնում որ հոգեկան հիվանդ անձի, որը որ իրենց մոտ զին չէին տվել, որ գրի թույլ չէին տվել, դրել են Հայաստան բավարար չի, զենք են տվել եւ պահակային ծառայության են ներկայացել այն իրավիճակում, որ ես անձ ցանկացած բանը կարող է չկախտեսված գործողության կատարել, ինչի եւ եղավ։ Այսինքն այս խնդիրն է, որ պետք է բացահայտվեր եւ պատասխանատուները պատասխանատվություն կրեին, ինչպես նաեւ որ ինչու հենց Պերմյակովի փախուստից հետո բավականին ուշ ժամեր անց միայն հայրապետների իմացան այդ մասին, ինչի առավել շուտ իմանալը չի բացառում, որ կանխել անձնագրության կատարումը եւ այլն։ Այսինքն այս հարցերն են, որ այդքան էլ լավ չէ պարզապապվեց եւ նաեւ պրոցեսուալ իմաստով այդ հնարավորություն շատ մեջ չկա, բայց ամեն դեպքում մենք մաքսիմալ պրոցեսին դառնալ, ինչը ամեն դեպքում հակազդեցության էր դրա նկատում հակազդեցություն դատարանի հետ կապված, քանի որ զգում էինք, որ ռուսական կողմի գործողությունը կապված քննություն այդքան էլ դառնալ հիմա առավել կարևոր հարցը պետք է արդեն քննարկել Պերմյակովը, թե որտեղ է պատժի կրելու, ինչը վերաբերյալ նշում չկա դատարանի դատավճարում եւ միշտ չի ունի հիմնական օրենքով էլ ըստերության ուղակի ընդջեր ըստերության չկա նշած, բայց կարծում եմ, որ այդ հարցը առաջնային է լինելու եւ հաջորդը պետք է այդ հարցը քննարկի, որը դեռևս ոչնական քննարկման չի եղել եւ կարծում եմ դա հետագա բանակցությունների հարցը։ Իսկ ո՞ւ միջով պիտի քննարկվի հարցը ու ինչպես պիտի որոշվի։ Ռուսական ռազմաբազային վերաբերյալ պայմաններով ռուսական որոշակի կան շտապտասեն, բայց այս իրավիճակի համար հստակ պայմանավորվածություն չկա եւ հստակ նշան չկա, ուստի սա պետք է Հայաստանի Հանրության օրենսդրության համաձայն լուծվի, այսինքն հասնելու պատիժի կրելու համար եւ այլն, եւ բնականաբար սա արդեն իսկ կոնվենցիայի համաձայն պետք է հայ-ռուսական այդ կողմերը, երբ ռուսական կողմը հանձնելու վերաբերյալ խնդրանք ուղարկի, այս իրավիճակում էքստրադիցիայի հարցը որոշելու եւ բաժի կրում է հետագա ռուսական կողմում, թե այստեղ այդ հարցը ընդհանրության համաձայն պետք է որոշվի, ես բոլորին դառնալու չի ասել, թե ինչ կլինի։